Բարև ձեզ, սիրելի ազգ, դուք դիտում եք եթերաշրջանի մեր վերջին հաղորդումը։ Ուրիշ ասած, մենք դեռ մի քանի ամիս առաջվանից պատրաստվում ենք այս թարգմանը, չստացված կադրեր էինք հավաքել, հետաքրքիր հյուր հազվագյուտ ինչ-որ բաներ էինք գտել։ Ընդհանրապես, մենք սիրում ենք, երբ ուրախ անցնում հաղորդումը, որտեվ ինքը արմ կոմեդիա, ինքը հորդեսության դեմ պայքարող, իրազեկող, ինչ-որ սենց հաղորդումը, բայց հիմա, ինչպես շատերի մոտ, մեր մոտ էլ, սենց ինչ-որ դառը ու ոչ երգիծական զգացումը։ Այո, սկզբից մտածեցինք մի փոքր սպասենք լարվածությունը անցնի, հետո մտածեցինք անդրադառնանք ու մտանք եթեր, հաջորդի մեջ փորձեցինք ուղղակի ուրիշ թեմաներով ծրվել, բայց հասկանում ենք, որ ոչ մեկն էլ իդեալական լուծում չի։ Մենք շատ լավ հասկանում ենք, որ մարդկանց մի մասը ուզում է հեղափոխական կոչեր լսել մեր եթերից, մյուս մասը սպասում է դատապարտումներ զիրված խմբի հանդեպ, մյուս մասը վաղուց Քոբուլեթիում ափին նստած անշարժ երրորդ ցխելի սիմինդին է խեղտում։ Մենք հասկացանք, որ այսպիսի լարված վիճակներում շատ դժվար է անել մի բան, որը բոլորին դուր կգա։ Առհասարակ դժվար է, բայց հիմա ոնց որ 15 անգամ ավելի դժվար է։ Հա, դրա համար ամեն մեկս կարող է լինել իր ճակատագրի կերտողը։ Շատ սա շատ վեհնչ ես, չէ՞։ Հա։ Մի խոսքով, բոլորի դրոշակը, բոլորի ձեռքը, ով ինչ ճիշտ է գտնում, թող գնանի։ Իսկ մենք այսօր կամփոփենք անցնող եթերաշրջանը։ Կարոն Մարգարյանը արգելում է շատրվաններում լողալը եւ լողանալը։ Հիշում ենք այս տարվա նոր նախարարներին եւ աշխատանք կորցրած պաշտոնյաներին։ Էկոնոմիկայի նախարարը բացահայտել է տնտեսական աճի գաղտնիքը։ Տարվա վերջին թողարկմանը ամփոփում ենք անցնող տարին, կամ ինչպես ասում են պրոֆեսիոնալները, եթերաշրջանը։ Տարվա ամենահիշված պահերը ամենասկզբից։ Պրոֆեսիոնալը չէր դնի տենց կոպտերից։ Պրոֆեսիոնալը չէր նեղվի կոպտերելուց։ Չեմ նեղվել, բնավ։ Տարին լավ սկսվեց Հոյդայի համար։ Հա, ընտիր սկսվեց։ Ես տեղեկություն չունեմ այդպիսի։ Շատ կարճ ասեմ։ Մեկ, իսկ վարչապետի հետ փոխհարաբերությունները աշխատանքային են, այնպիսին են, ինչպիսին որ պիտի լինեն էկոնոմիկայի նախարարի եւ վարչապետի հարաբերությունները։ Պան նախարար, վերջին շրջանում տեղեկություններ կան, որ ձեր եւ Հովիկ Աբրահամյանի հարաբերություններն են լարվել եւ դա է նաեւ պատճառը, որ ձեր պաշտոնի հավանական փոփոխության մասին։ Այդպիսի բան չկա։ Այդպիսի բան չ։ Չէ, ոչ։ Նաեւ խոսակցություններ գնում, որ անգամ գործարանի հետ կապված խնդիր կա։ Այդպիսի խնդիրներ չկա ընդհանրապես։ Ես չգիտեմ ինչի մասն եք դուք խոսում։ Բայց այդտեղ սխալվում ենք, Սերգո Կարապետյանը մնաց։ Ու էլի ահագին մարդ մնաց, բայց դե բոլորին հարցակննեցին լրագրողները։ Հիշենք, ինչպես դա եղավ։ Գիտեք, չէ՞, որ կարողա ձեր պաշտոնը վերցնել ու տան դաշնակցական ուրիշին։ Չէ, առաջ անգամ եմ։ Ահա, շատ հնարավոր է ձեր մեքենայում նստի Հրանտ Մարգարյանը, ձեր մեքենայի մեջ։ Եթե նման որոշում իշխանությունը որոշի, որ կայացնելու է, հա, ձեր սենյակում ձեր աթոռի վրա կարողա Կիրո Մանոյանը նստի, ձեր աթոռի վրա։ Դե պատկերացրեք, պարոն նախարար, վերցնում են ձեզ այս պաշտոնը ու տալիս են դաշնակցության ներկայացուցիչ Հոյիդա։ Դա նորմալ է, որովհետև եթե ղեկավարությունը կոալիցիայի որոշում է կայացրել, բնականաբար պետք է որոշակի փոփոխություններ դնեն։ Բացարձակ չեք նեղվում կամ նորմալ է ձեր մոտ։ Ոչ, ոչ, այս մի պաշտոնով չի, որ ես ինձ կայացած մարդ եմ զգում, ինչպես որ գերագույն մարմնի անդամ կարող է վերցնի ու զբաղեցնի ձեր պաշտոնը։ Ոչ, ես ոչ մի, ես գիտե ինձ հիշում եք, ես աթորակրի երբեք չեմ։ Այլևս ոչ մի օկնական 50 դրամ ունենակ։ Հոյիդա։ Ես խնդրում եմ էլի։ Հոյիդա։ Հա, հետո դուրս գա, փոխադրույց անենք։ Հոյիդա։ Որստեղ, որստեղ Հոյիդային են տալու պորտֆելը։ Okay, մա տեսեք ինչ անի։ Սա նախարարն է գիտի։ Բո։ Ձեր պորտֆելը կարող է վերցնեն։ Դոն դաշնակցությունը չէ սпасում։ Իմ արև չէ սпасում նաեւ։ Մանթոյա, ակնհայտ ընկճումա։ Դեր ինչ կասեք, դաշնակցյանը, ձեր պորտֆելը կարող է պաշտոնը վերցնեն, տան դաշնակցությանը, դաշնակցությանը, տան ձեր։ Ջուր, ջուր։ Ջուրի չի օգնի, մեկը պորտֆելը կվերցնեն։ Հմ։ Լսում եմ ձեզ։ Ոչ, ոչ, ասեցի։ Զգում եք, չի խո, բայց ընկճումա, ահագի։ Մի վարքյան, կարող է։ Առողջապահության նախարար կարող աստեղ եկա։ Առողջապահության նախարար։ Դուք առողջապահության նախարարն եք։ Ինչ է եղել։ Իսկ գիտեք, որ ձեր պորտֆելը կարող է վերցնել տան դաշնակցությանը, պատկերացնու՞մ եք, վերցնեն դաշնակցությանը տան, չէ՞։ Գալիս է, նախարարն է։ Թողեք, թողեք,
David Lokyan'ın ենք տալ ես ես պորտֆելը։ Դուք էստեղ Հոյի դայի պորտֆելն է։ Գիտեք ինչ։ Չէ, դու աննոր։ Ձեր հստակ պատասխանը էլի խցում եմ։ Ձեր հստակ պատասխանը։ Ձեր 100 անգամ պատասխանեցի էլի, լավ էլի։ Չի կարելի մա։ Ռեակցիան։ Հասնել։ Նստամ, հա։ Չէ, խնդրում եմ։ Okay, չէ։ Դե ուրեմն հանգիստ ես թողնում։ Ինձ այդ Հոյի դայի բանի հարցեր չես բարձրացնում, եղա՞վ։ Մենակ մի հարց, այ Հոյի դային եթե տան ձեր պորտֆելը։ Так, դե Ռուստամյանի պորտֆելը կպավ, գնացինք առաջ։ Ի վերջո մաֆիան անցավ բոլորի կողքով, եկավ առավոտ, բոլորը բացեցին աչքերը, բացի կրթության, էկոնոմիկայի ու տարածքային նախարարություններից։ Տարվա մյուս նորությունը, օֆշորային սկանդալ, որի արդյունքում ունեցանք շատ ցավալի կադրային կորուստ։ Իմ սիրելի լրագրողներ, սիրելի բարեկամներ, ձեզ ոնց եմ սիրում, ոնց եմ ես ձեզ սիրում եմ, ցանկացած հարց, խնդրեմ։ Ձեր ծառայությունը անցած ինչ որ բանա բռնագանձում, գույքա վերցնում, մարդկանց հաշիվներն եք սառեցնում առանց դատարանի թույլատվության, միչև երբ եք կլպելու ժողովրդին։ Այո, երկար տարիներ մենք մարդկանց վերաբերվել ենք ինչպես ստրուկների։ Հաշվի չենք առել մարդկանց արժանապատվությունը, մենք ես ինձ շատ անհրամար եմ զգում։ Ես ինձ անկեղծ շատ անհրամար եմ զգում։ Այսինքն փոխվելու եք։ Պատկերացնում եք, մարդը կարող է 5000 դրամի տուգանք ունենալ, 5000 դրամի մենք բռնենք, սառեցնենք այդ մարդու ամբողջ հաշիվը մեկ ակնթարթում։ Բայց այսքան ժամանակ է ասում։ Ուղղակի թողնենք առանց գոյատևման հնարավորությունների 5000 դրամի համար։ Ես պատկերացնում եմ, մարդուն կարող է բռնենք, վերջին նալերը հանենք, ու ոչ իմ բան, մենք ոչ իմ բան, երբ ուզենք, ինչը առանց դատարանի մենք… Մենք հուզիչ պա, այսինքն հիմա ինչ, հիմա բարեփոխումներ են լինելու, հա։ Բարեփոխումներ։ Հա, այդ նոր պետից հարցրեք, ինձ հեռացրել են աշխատանքից։ Յանի Թեխին հեռացրել, չգիտեմ։ Ու տենց ամբողջ օֆշորային սկանդալի արդյունքում դաժանաբար հրաժարական տվեց։ Չնայած հազարավոր մարդիկ պատրաստ էին ներել։ Ես անձամբ մարդիկ գիտեմ, որոնք ներել են։ Դուք։ Տարվա ընթացքում եղան հարցակումներ падգամավորների վրա։ Ո՞տաղից եք բարկացել։ Դե չի կարելի, գիտեք, ասենք գնում ենք, հարցակվում են մարդու վրա, չի կարելի։ Եթե հարց կա, կգաք իմ կաբինետը, կնստենք, խոսանք, բայց հարցակվելը սենց, այ հիմա տես ինչքանով է ճիշտ, հարցակվել եք մի անգամից սենց, և ամեն մեկըդ մի հարց եք տալիս։ Շատ դաժան են լրագրողները տարվա սկզբում։ Հա, բայց մի քանի ամիս անց իրավապահները ոնց որ տեղը հանեցին։ Տարվա ընթացքում ծնվեց նոր կուսակցություն։ Բոլորովին նոր։ Վերջապես մեր ազգի ու հայ ժողովրդի վերածնունդ։ Չնայած այդ երկուսի տարբերությունը անթադ վրիպում է ինձանից։ Իրականը մեր ազգը ու հայ ժողովուրդը մեռել են, որ վերածնվում են հիմա։ Էլի կլինեն չարակամներ, չարախնդողներ, ովքեր իրենց բան ու գործը թողած նորից կփորձեն մեզ շեղել մեր արտար ու շիդակ ճանապարից։ Գոնե մի քիչ ես ձևակերպեք, որ տենց շատ չզրարվում իր մասին եք ասում։ Դու ես գացիր։ Ես առաջարկում եմ միանգամից լսենք վերածնունդի ղեկավար Արթուր Բաղդասարյանին, ում շատերը կարող եք հիշել որպես օրինաց երկրի ղեկավար Արթուր Բաղդասարյանին։ Ճիշտ է, օրինացից էր, չէ՞, ժամանակին, հա։ Հրապարակ նետվեցին երկու հիմնական թեզեր, որոնց ես ցանկանում եմ առադառնալ։ Առաջին՝ օրինաց երկիր կուսակցությունը հեղինակազրկված էր եւ գնում է անվանափոխության կուսակցության։ Եվ երկրորդ թեզը, որը նետվեց հրապարակ, որ Արթուր Բաղդասարյանին միացել են չեղած մարդ կուսակցությունները։
Դե երկրորդ թեզը ինձ թվում է միանգամից ջախջախվեց, ով ասում որ Արթուր Բաղդասարյանին միացել են չեղած մարդ կուսակցություններ, ով է համարձակվում տենց բան ասի։ Արթուր Բաղդասարյանին միացել են եղած մարդ կուսակցություններ, ինչ ապացուցեց մեր Կարլը, երբ զրուցեց հայկան դուխտ կուսակցության հետ, որը եղած կուսակցություն է, շեշտեմ։ Արթուր Բաղդասարյանի առաջնորդությամբ մենք հաղթելու ենք եւ լինելու ենք առաջինը խորհրդարանական ընտրություններին 17-ը տվին։ Այն ցանկակը ազդարարելու ենք։ Այդ այնց հրաշք նոր թարմ թոթոլ կուսակցություն փոքրիկ աչքալուսան կարեցինք։ Այն լուր տարվանից կառավարության աչքալուսան կարեցինք հակակոռուպցիոն դրամաշնորհ ստանալու կապակցությամբ։ Ինչքան էին ստացել նարեք? $750,000 $750,000 Արդ հասկացան կրճատում, բայց լոքյանի կաբինետից հայելները ինչ էիք անում։ Պարոն վարչապետ ինքնախնդրել, ասում է մեզ ինչ։ Դեսի Հասմիկ Պողոսյանը մշակույթն էր, չէ՞։ Նայ, ուրեմն կազմակի Hey, Բարձես, ԱՄՆ միջազգային զարգացման գործակալություն տնօրեն ԱՄՆ-ում USAID-ի գիտեմ, USAID-ի, that's right. Yes. Շատ լավ։ Խնդրեմ, ինչով կարող ենք օգնել։ Մենք ուզում ենք պայքարել corruption-ի դեմ ու դրա համար ձեզ տրամադրենք $750,000 Համե ձեզ տրամադրենք գումար, որ իրականացնենք anti-corruption ծրագիր։ Yes. Այսինքն մեզ փոխտան։ Այո, 750,000 որ միասին համատեղ American ծրագիր անենք։ Այո, ինչ ոչ։ Այո։ Մեծ սիրով, իսկ կարողա պրիկոլա, ճոշ դու ես արել, ճոշ, ուրա։ Մենք գումարը արդեն փոխանցել ենք կառավարություն, so որ հակակո համատեղ ծրագիր։ Ինչ ոչ, կարելի է շատ լավ։ Դե, բավական մենք սկսենք հակակ, մեր պայքարը սկսենք, շատ լավ։ Մերսի, մեր հիմա պայքարում եք արդեն։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Դե, թողնենք ձեզ աշխատեք, let's go։ Ու քանի թարմ է հիշեցնենք, որ կառավարությունը այս պահին ծախսում է $400,000 տուրիստական լոգոյի վրա։ Դա արդեն արել ենք, է ախր։ Հա, մի անգամ 4-5 անգամ արդեն անդրադարձել ենք։ Լավ, այսքանն էր այս եթերաշրջանը, նաև շատ կարևոր բան, մշակույթի նախարարն էր մեր հյուրը։ Այո, ինչպես գիտեք, մենք արեցինք մի հետաքրքիր, ասենց բազմաբովանդակ հարցազրույց, որը ուղղակի հա, այս եթերաշրջանում տեղ չարեց, բայց մյուս եթերաշրջան անպայման ցույց կտան։ Սեպտեմբերի սկիզբ, միացեք մեզ։ Մի քանի ոչ ամփոփային, ընդհանցիկ թեթև թեմաներից։ Այո, ամառային թեմաներ։ Երևանի քաղաքապետը արշավ է սկսել արեստական ջրավազաններում լողալու դեմ։ Որտեղ? Հեսա կիմանաս։ Մենք պետք է բացատրական աշխատանքներ տանենք մեր բնակության հետ, որ արեստական ջրավազաններում արգելվում է լողանալը։ Լողանալը։ Ոնց գալիս լողանում էին շամպունիով, ոճարով։ Դե երևի լողալը նկատի ունես։ Լողալը ուրիշ դարեր ջան, ուղղակի լողանալը, մենք դա հաճա։ Դրիվ համաձայն եմ, ու որպեսի բնակության հետ տարվող աշխատանքը ազդեցիկ լինի, պետքա նախ նենց ձևակերպենք, որ մարդիկ հասկանան ինչի մասին է խոսքը։ Արեստական ջրավազանը ո՞րն է։ Խնդրեմ։ Շատրվանն է, Սերգեյ։ Հա, բա տենց ասեք։ Բա էդ եմ ասում։ Եվ ինչ ռազմավարություն են կընտրում այս պայքարում։ Տենցտեղ լողանալ, ոնց որ ցիր գրադարան գնաս։ Գրադարան։ Գրադարան։ Հաշվի առնելով երեխաների եւ պատանիների կողմից ամրան շոգ եղանակով պայմանավորված արեստական ջրավազաններում հաճախակի նկատվող լողալու դեպքերը, քաղաքապետ Տարոն Մարգարյանը առողջապահության վարչությանը եւ համապատասխան բոլոր ստորաբաժանումներին հանձնարել է խիստ վերահսկողության տակ առնել վերոնշյալ տարածքները տեսանելի վայրերում, տեղադրելով դրանցում լողալն արգելող ցուցանակներ, նաեւ իրազեկել դրանցում լողալու հնարավոր վտանգների մասին։ Եկեք ճշմարտության աչքերին նայենք։ Նշանները Հայաստանում չեն աշխատում։ Հա, չեմ պատկերացնում, որ շոկ եղանակին հաճելի sense սառը շատրվանի մոտ նստած երեխան ազդվի այդ նշանից ու չմտնի։ Նշանները չեն աշխատում նույնիսկ ազգային ժողովում, մարմնում, որը հենց օրենքներ գրողն է։ Ուր մնաց երեխեքի մոտ։
Պետքերը, հա, մեր ժամանակ շատ էինք մտնում շատրվաներ, բայց հիմիկվա երեխաները որտեղից գլխի ընկան այդ հնարավորության մասին։ Դա այն հարցերից է, որի պատասխանը երևի երբեք չենք ստանա։ Եթե մենք տարին մեկ անգամ վարդեվարի օրը թույլատրում ենք, մենք նախապատրաստական աշխատանքներ ենք նաև ջրի հետ կատարում այդ ինֆեկցիաների մյուս-մյուս, որ հանգարց վարակներ չտարածվեն։ Դե դա մի անգամ թողնում եք, հետո թարգելը դժվար է դառնում։ Ինքս են փորձում թարգել։ Այդ ոնց որ առաջ թողնում էին դպրոցի շրջանավարտները մի օր առանց վարորդականի ու քշել իմանալու քշեն, ու հիմա հազարներով տենց վարորդներ են մնացել։ Հետո այս օրենքում պետքա բացառություններ մտցնել։ Օրինակ անցած տարի էլ մեկը մտավ արհեստական ջրավազան ու շատ հավես բան ստացվեց։ Like we always do it this time. Դա ես ասում, որովհետև դու էլ ես թռել, չէ՞։ Հա։ Հա, օրենքը մեկնա բոլորի համար։ Արգելում ենք, ուրեմն արգելում ենք, թե չէ։ Մարդիկ տեսնում են, փորձում են կրկնօրինակել, բայց այդ նույն էֆեկտը չի լինում ու տխուր անկապ բան է ստացվում։ Ո՞վ է կրկնօրինակել։ Մեր հայրենական արտադրության սիրված երգիչ երգչուհիներից։ Իրոք անհարմար բան ստացվեց։ Ասում էի, չէ։ Իսկ ինչ որ պայի մարդիկ գցվելու են ջուրը, որ ջուսին գոնե մեկ մատով դիպչեն։ Ոնց ասեմ, ուզում ես մի քիչ էլ նայենք։ Մարդը ձերքը պարզել է, դիպչեք։ Գոնե մի հոգի, ձեզ մի պահեք, ոնց որ գրադարանում ելնեք։ Անտարբեր հասարակություն ենք։ Պետք է ընդհանրապես արգելել շատրվանները։ Օփ, օփ, Գյումրիում հենց նոր զարկ են տվել շատրվանաշինությանը։ Հա, լիքը շատրվան են բացում։ Առայժմ մեկը։ Գյումրումի շարք պուրակներում բարեկարգման աշխատանքներ են ընթանում։ Խնդիր է դրված մինչ օգոստոսի վերջ քաղաքի կանաչապատ տարածքները հասցնել հնարավորինս պատշաճ տեսքի։ Քաղաքապետ Սամվել Բալասանյանն անձամբ շրջեց պուրակներում, տվեց համապատասխան հանձնարարականներ։ Թող մաքրեն իդեալական, լադում ծառերն էլ ու որոնոր հնարավոր է կդերտեն, բանեն են, բացեն, նստարաններ բերեք, դերեք արդեն առաջի հերթին թող ժողովրդը սկսի արդեն աշխուժություն, մեր 10 հատ են բաներից, մեր 5-6 հատ են լավ նստարաններից ծերեք, այս կենտրոնական հատված։ Այս սովորական տուֆտա նստարաններից չբերեք, հա, են լավերից բերեք դրեք։ Իսկ քնի ծառերը այդքան չթեթևացնեք։ Զուտ մեր Երևանի փորձից եմ ասում, սկսում են թեթևացնել, հետո հավեսիեն են գնում ու հետո հա, ասենց։ Իդեպ, քանի խոսքը Գյումրիից է, Գյումրի էր ժամանել էկոնոմիկայի նախարար Արծվիկ Մինասյանը։ Ինչ մի կտրուկ անցում էր, շատ կտրուկ էր։ Լավ, Գյումրի էր ժամանել էկոնոմիկայի նախարար Արծվիկ Մինասյանը, ով մանուկ ժամանակ նույնպես սիրում էր լողալ արհեստական ջրավազաններում։ Այս ավելի լավ էր, բայց ճիշտ կլինի մի հատ քիչ անց մտնի արանքում։ Լավ, լավ, մի հատ քիչ անց ու մտնենք։ Եվ այսպես Գյումրի էր ժամանել էկոնոմիկայի նախարար Արծվիկ Մինասյանը։ Չէ, լուրջ։ Մարզ ժամանած Արծվիկ Մինասյանը արձանագրեց, որ տնտեսական հսկայական պոտենցիալ է կենտրոնացած Շիրակի մարզում եւ Գյումրիում։ Եվ վստահ եմ, որ եթե մենք բոլորս միատեղենք մեր ջանքերը, մենք իսկապես կունենանք զարգացած մարզ, զարգացած քաղաք եւ մեր քաղաքացիները արդեն չեն մտածի այլ տեղերում ու այլ վայրերում իրենց եկամուտները վաստակ։ Այդ որ պոտենցիալը չեն օգտագործում, արձանագրել են բոլոր նախորդ ժամանած պաշտոնյաները։ Ստեղ ավելի պրոբլեմատիկա երկրորդ մասը, որ օգտագործվի։ Այդտեղ բոլորը կաղում են։ Բայց առաջին մասը փայլում բոլորի մոտ ստացվում է։ Օպ, Տիգրան Սարգսյանը, հիշում ես ինչ լավ էր արձանագրում։ Այն ճորեր էին։ Ուսումնասիրել ենք թուրքական ապրանքները, արդեն առանձնացրել ենք 50 ապրանքատեսակ, այդ թվում նաև տրիկոտաժի ոլորտում։ Հիմնականում դրանք պատրաստի արտադրանքներն են, որոնք հնարավոր է Հայաստանում արտադրել, եւ այս առումով, եթե մենք իրարենք ոչ սակագնային սահմանափակման կանոններ, ինչպիսին օրինակ որակի,
եւ նրա բաղադրության նկատմամբ հսկողությունը, մենք կունենանք հնարավորություն, շանս կտանք մեր տեղական արտադրողներին կազմակերպելու այդպիսի արտադրանքը Հայաստանում։ Դե փետրվարից մինչև հիմա հաջողվեց արձանագրել 50 ապրանքները, շատ լավ է։ Հիմա մենք սկսենք մերոնքականով փոխարինելը։ Այստեղ էլի ոնց էլ կաղում ենք, էլի ինչը չի թողնում վերջապես սկսեն գործել։ Ցանկացած տնտեսական նախաձեռնության հիմքում նաև պետք է հավատը լինի։ Վստահությունը, որ այս գործը հնարավոր է կազմակերպել։ Հասկացար, այսքան ժամանակ մեզ ուղղակի հավատ էր պետք։ Շոշմելու բան, տնտեսական զարգացումը մեկ թիտակ էր։ Հավատումը մեկնի շաչի, մենաշնորի վերացմանը, տնտեսական հրաշքի, հնայի կրկնապատկմանը, արտաքին պարտքի մանը, նվազագույն աշխատավարձի հնկապատկմանը, ընտանեկան լոտոյի։ Հա, աշխատել ժողովուրդ։ Տենց արագ չի աշխատի, պետք է սպասել։ Սպասելու ժամանակ չկա, կիրառում ենք բոլոր ոլորտներում։ Հարկայինի մոտ գործերը ո՞նց են։ Եթե մենք 22.4 միլիարդ պակաս եկամուտ ենք ունեցել այդ ներմուծումներից, մաքսատուրքերի եւ այլ եկամուտների տեսքով, որից 9.1 միլիարդը տեղափոխվել է հարկային դաշտ, ապա եթե պատկերացրեք, այդ ամբողջությամբ այդ տարբերության մասը մենք բերեինք, իսկ թերակատարումը 8.4 միլիարդ էր, ապա անգամ մենք ունենայինք առաջ 20-ամյակի բյուջետային ցուցանիշների գերակատարում, այլ ոչ թե թերակատարում։ Իսկ ինչի՞ չունեք գերակատարում։ Որովհետև չեք հավատացել։ Մյուս խնդիրը։ Ակնհայտորեն ստվեր կա։ Եվ մեր գնահատության բավականին մեծ ստվեր կա։ Ստվեր չկա, գիտեմ, ստվեր չկա, չկա ստվեր։ Կորչի, կորչի ստվերը։ Հե, Կարլ, ստվերը կորչեց։ Չէ։ Դե երևի քիչ ենք անում, շարունակենք։ Ստվեր չկա, չկա ստվեր, չկա ստվեր, ստվեր, ստվեր։ Մնացեք մեզ հետ։ Մնացեք մեր հետ, մնացեք, մնացեք մեր հետ։ Դե ինչ, մենք կհանդիպենք սեպտեմբերին, մնացեք բարով։ Իսկ վերջում դիտեք օրվա վիդեո բոցը։ Կոտայքի մարզի Սևաբերդ գյուղում հափշտակել է երկու ձի՝ մորթել եւ մսով հանդերձ դիմել փախուստի։ Իդեպ բացի կատարած դեպքերը խոստովանելուց Ավդոյանը ոստիկանությունում խոսեց նաեւ իր մի տարօրինակ ցանկության մասին։ Նոր եմ ուզում դատեմ, ուրախ կլինեմ, որ դատեմ։ Ցիգի, Նարեկ, հաճելի էր։ Նմանապես։ Մինչև սեպտեմբեր։ Դե հաճոս։ Դե գնա։ Դու գնա, դես գնա։ Դու առաջինը գնա։ Դու առաջինը։ Չէ, դու գնա։ Հալավ գնա։ Հալավ գնա։ Իսկ ո՞նց էս պետք է շարունակենք ակ։ And he keeps them out of sight։ Ցանկանում եք բոլորովին անվճար դիտել մեր բոլոր տեսանյութերը, դե ուրեմն բաժանորդագրվեք մեր YouTube անալիքին եւ լայք դրեք։ Բաժանորդագրվեք հենց հիմա եւ ստացեք նաեւ exclusive content, որը եթեր չի գնալու միայն YouTube-ում։ Content!